Բարև սիրելի քույրեր, եղբայրներ։ Շատ ուրախ ենք, որ էլի նորից առողջ եկել ենք աստուներկայության մեջ։ Փառք ենք տալիս իրեն իրա բոլոր գործերի համար, որ մեկ առ մեկիս կյանքում կատարելա։ Ամեն։ Այսօրվա մեր խոսքը հիմնված է Հովանես ավետարանի երկրորդ գլխի վրա։ Նախ կընթերցեմ, հետո կանցնենք խոսքի շարունակությանը։ Եվ երրորդ օրը հարսանիք էր Գալիլեայի Կանայում, եւ Հիսուսի մայրն այնտեղ էր։ Հիսուսն էլ կանչվեցավ այն հարսանիքը եւ նրա աշակերտներն էլ։ Եվ երբ որ գինին պակասեց, Հիսուսի մայրն ասեց նրան. «Գինի չունին»։ Հիսուսը նրան ասեց. «Քեզ ինչ բան կա ինձ հետ, գին, իմ ժամանակը դեռ չէ հասել»։ Նրա մայրն ասեց սպասավորներին. Ինչ որ ասե ձեզ արեք, այնտեղ 6 քարե կարասներ կային հրյաների մաքրվելու համար, որոնցից ամեն մեկը 2 կամ 3 մար էին տանում։ Հիսուսը նրանց ասեց. «Այդ կարասները ջրով լցրեք եւ նրանց լցրին մինչեւ վերը»։ Եվ նրանց ասեց. «Հիմա արեք եւ տարեք սեղանապետին»։ Եվ նրանք տարան։ Եվ երբ որ վերակացուն այդ գինին դառած ջուրը ճաշակեց եւ չգիտեր թե ինչ տեղից է, բայց սպասավորները գիտեին, որ ջուրը լցրել էին։ Սեղանապետը փեսային կանչեց եւ նրան ասեց. «Ամեն մարդ առաջ լավ գինին է տալիս, եւ երբ որ արբենան, այն ժամանակ վատը. Դու լավ գինին մինչեւ հիմա պահեցիր»։ Նշանների սկիզբը Հիսուսն այս արավ Գալիլեայի Կանայում եւ իր փառքը հայտնվեց եւ նրա աշակերտները հավատացին նրան։ Գիտեք, շատ պարզ է, ուրեմն հարսանիքա եւ երբ որ գինին վերջանա, արդեն մեծ խնդիր է փեսայի համար, որ այդ ուրախությունը արդեն սկսում է դադարել, խմելիք ուտելիք չի լինում, ու Հիսուսը, Մարիամը դիմեց Հիսուսին, որ այդ իրանց բարեկամի համար ինչ որ հրաշ կանի, եւ Հիսուսն էլ սկիզբը ասաց մեզ ինչ գործ, կամ կին քեզ ինչ գործ, եւ ես միշտ ճիշտ ասածը այս մասը ես չեմ հասկանում, եթե այս խոսակցությունը մի հատ նորմալ, սովորական, ոչ թե նորմալ, սովորական մարդու հետ լիներ, օրինակ ես ու տղաս լինեինք մի հատ հարսանիք, ես ասեմ գինի չկա, ինքն ասեր լավ մեզ ինչ կամ ինչ, այդ նորմալ է, սովորական մարդ արարածի ծնողի ու տղի խոսակցություն, բայց երբ որ խոսքը գալիս է Մոր մասին եւ Հիսուսի մասին, ես ինչ-որ այստեղ ինչ-որ բան եմ թաքնված տեսնում եւ չեմ կարողանում այդտենց ընդունել, ոնց կարելի է։ Մարիամը իր ամբողջ կյանքը, ուրեմն, տաճարումը անցկացրել մինչեւ որ Հիսուսին արդեն Գաբրիել հրեշտակը երևաց եւ ինքը հղացավ եւ շարունակությունը, այսինքն ինքը ընկինը չէր, որ անկապ ինչ որ բան խոսեր, եւ Հիսուսն էլ հով Աստու որդի էր, գիտենք Մեսիան էր եւ չէր կարող նման կոշտ արձագանքեր։ Ուրեմն ինչ որ բան կա այստեղ թաքցված, այս հատկապես այս կտորի մեջ, այս խոսակցության մեջ։ Հիմա ուզում ենք տեսնենք իսկականից ինչ կա դրա խորքում։ Եվ ուրեմն այս Մարիամը շատ բաներ էր տեսել, ուրեմն Գաբրիել հրեշտակը պետը երևացել էր եւ ավետել էր իրան, որ պիտի հղիանա եւ Մեսիան իրանից պիտի ծնվի։ Հետո հիշում ենք իրան հանձնան տաճարը, որ հենց այս օրերս, արդեն այս օրերս մենք այդ ենք տոնում, որ Տերոջը ընդառաջ գնացին Սիմեոն ծերունին եւ Աննա Մարգարեուհին, այդ ամենը տեսել էր ինքը, կամ հետո Հիսուսը 12 տարեկան մանեկան տեսան իրանք Երուսաղեմ գնացերին այցելություն, տեսան Հիսուսը չկա, ասան բա որտեղ է, հետո Հիսուսն ասավ ես իմ տան մեջ, հոր տան մեջ կլինեմ։ Ուրեմն Մարիամը շատ բաներ, ասում է, իր սրտու մեջ պահում էր։ Այստեղ Ղուկասի երկրորդ գլխում ասում է, «Եվ նրա մայրը այս բոլոր բաները պահում էր իմ սրտու մեջ»։ Այս ամենը պահում էր, եւ Հիսուսը այստեղ ինչ է լավ, ինչ պատահեց, որ միանգամից մայրը որոշեց, որ էլ չպահի։
Չէ, շատ կարևոր է, լրիվ կյանքին սասկում Հիսուսին այդ գաղտնիկ իր մեջ պահել է, ինչ որ պատահել է, աստու խոսն ասում է, թանկագին գանձի նման իր մեջ պահել է, պաշտպանել է, որ իր տղին Հիսուսին պաշտպանի։ Հիմա ինչ եղավ, որ հիմա միանգամից այդ հարսանիքի մեջ ուզած, որ այդ բացահայտի։ Այստեղ պիտի ասենք, որ այս ընթացքում նախքան հարսանիք գնալը, հիշում եք, Հիսուսը գնաց եւ Հովանես Մկրտչի ձեռքով մկրտվեց եւ այդ ժամանակ Աստված հայտնություն ելավ, այսինքն Սուրբ Աղավնին եկավ Սուրբ Հոգին Հիսուսի վրա եւ Աստվածանի ձայն եկավ, որ դու ես իմ սիրելի որդին, որին ես հավանեցի, այսինքն երրորդությունը ի հայտ եկավ։ Ուրեմն մայրես գիտեր, բայց Մարիամի առաքելությունը ըստե ինչ էր, ինքը նենց որդին դաստիարակեր էր աստու խոսքով եւ հավատքով, որ Աստված իրան խիստ հավանել էր, շատ կարեւոր է, այսինքն ինչ որ մի հատ Մարիամի գործին հավանություն տալ, որ այդ իր աշխատանքը Հիսուսին, որ Տերը իրան վստահել էր, իրականից ինքը ճիշտ էր կատարել եւ իր աստու հավանության էր արժանացել։ Այստեղ երկու բան է կատարվում, սիրելիներս, մինչև այդ պահը, որ արդեն Աստված իր խոսքն ասում է, որ դու ես իմ սիրելի որդին, այսինքն Աստու որդին, մինչև այդ մարդի որդի էր, այսինքն Մարիամը ծնել էր, սնել էր, մեծացրել էր, դաստիարակել էր, բայց այդտեղ արդեն Աստու հավանությունն էլ եկավ վրեն, այսինքն թե մարդի որդի եւ թե Աստու որդի, այս շատ կարեւոր է, սիրելիներս, եւ այդտեղ Մարիամը ինչ էր ուզում աներ իսկապես, այդ խոսքը ինչ իմաստ ուներ։ Ես Մարիամը դա հասկացավ, որ արդեն ինչպես որ կինը ինքը ծնունդ էր առել եւ Հիսուսին լույս աշխարհ էր բերել, արդեն ինքը ճանաչում էր իր որդուն, գիտեր այդ առաքելությունը եւ այդ իր խնդրանքով պատճառ եղավ, որ Հիսուսը այդ իր աստու որդու լինելը, այդ իր փառքն էլ Երևան գա։ Հասկանում եք, այսինքն տիրամայրը բացի որ մարմնով Հիսուսին կյանք պարգևեց, հոգով էլ պատճառ դարձավ, որ այդ իր Աստվածը հայտնություն լինի։ Աստու հայտնություն Հիսուսի վրա եղել էր, բայց աշխարհի համար դեռ բաց չէր։ Եվ Մարիամը այդ իր խնդրանքով, որ խնդրեց իր որդուն, որ հրաշք կատարի, ինչ արավ, այդ դուռը բացեց մարդկության համար, որ Աստու հայտնությունը տեսնեն, ի հայտ գա, Երևան գա, բացվի Աստու փառքը ժողովրդի առաջ, եւ այդ հրաշքով, որ միայն Աստված կարող է կատարի, այդ բացահայտում եղավ, Աստու փառքը Երևան եկավ։ Այս շատ կարեւոր է, սիրելիներս, որ մենք էլ մեր երեխաներին նենց դաստիարակենք, որ իսկապես Աստու հավանությանը արժանանա։ Բայց այստեղ ինչ-որ բան կատարվեց, այսինքն այդ պահը, որ Մարիամը խնդրեց այդ հրաշքը Հիսուսը կատարի, ուրեմն Հիսուսն ասավ, մենք դու ինչ գործ ունես այդքին, իմ ժամը չի հասե, բայց տեսնում ենք, որ անմիջապես Մարիամը չի կասկածում, ասում է, ինչ որ ասի ձեզ արեք, այսինքն ինքը գիտեր, որ այլ ինչ որ ինքը դաստիարակերը հնազանդ է իրեն եւ հնազանդ է Աստուն, եւ անմիջապես Հիսուսը կատարում է իր մոր խնդրանքը եւ այդ ջուրը լցնում են եւ ինքը այդ արդեն հրաշքը տեղի ա ունենում։ Այս ամենը ինչի համար է, այդ պահը, որ ինչ-որ փոփոխություն է կատարվում, այդ ուրեմն այդ հրաշքն է կատարվում, կամ Հիսուսը ինչի համար էր արդեն ինչ աշխատանք էր սկսել, ինքը արդեն մկրտվել էր, մինչև այդ հանդիպել էր Անդրիասին, Պետրոսին եւ Նաթանիելին, չէ՞, ուրեմն արդեն սկսել էր ինքը իր աշխատանքը, այն կոչումը, այն գործի համար, որ աշխարհ էր եկել, Աստվածային իր գործը, փրկության Մեսիայի գործը արդեն սկսել էր, այսինքն գնացել էր իր հարսի հետևից, իր եկեղեցի կառուցելու, իր աշակերտներին կանչելու հետևից։ Այստեղ այս փոփոխությունը, ոնց որ պատկերացրեք, մի հատ մոր տղա միանգամից թագավոր դառնա,
İharke et yerehan mortahana boş mi xos ket haraberutyun mayr vortika bay chi qarogh dersevorants vor yete ink takavor a kam yes inch am et president a et noyne katarvi inch vor ban pokhvum a et haraberutyan mech yev menk piti patrast lineng vor et amen popokhutyunere inchpes Maryam entunets yev hnazandvets yev amen tegh Maryam ira het gnum er vonts vor ira ashakertnere inkn el vorpes mart Հիսուսի հետևորդն էր եւ իրան էր հետևում։ Հիմա այս ամենը մեր կյանքում եւ մեզ հետ ինչ գործ ունի, սիրելիներս, ո՞նց կարելի է այս ամեն պատմությունը մեզ վերաբերվել։ Տեսեք, մի քանի տարի առաջ, երևի 20 տարի առաջ, ուրեմն ապրիլ 7-ին, գիտեք, հել մենք մայրերի տոնն ենք նշում, հայ մայրերի տոնն ենք նշում, Ու ընկերուհուս խնդրել էին, կանանց միություն կար, որ ապրիլ 7-ի մասին գար ինքը խոսեր։ Ինքը շատ ուժեղ մրսել էր, ձայնը բնավ դուրս չէր գալիս։ Ձայն չուներ։ Հետո խնդրեց ինձ, ասավ, արագ կգաս իմ գրությունս կարդաս, ասում, հա, սիրով, ինչու չեմ գա։ Ուրեմն գնացինք, մեծ սրահ էր, հենց այսպես լիքը կանայք էին, ու դերը սենց խոսեց, այդ ուրեմն այդ տեքստը ես կարդացիմ, այսինքն ես ես ընկերուհուս ձայնն եմ այդ ու իրականում, ուրիշ ոչինչ չէ, տեքստը ընկերուհունս էր, բայց ես իրա ձայնն եմ, ու դերը սենց խոսեց իմ սրտիս հետ, ասավ, ինչպես որ դու հիմա ընկերուհու ձայնն ես, կանայք էլ պիտի իրենց ընտանիքներում աստու ձայնը լինեն։ Շատ հետաքրքիր է, սիրելիներս։ Խոսքը աստունն է, գործը աստունն է, բայց մենք պիտի աստու ձայնը լինենք մեր ընտանիքներում, մեր շրջապատի մեջ, շատ կարևոր է, շատ։ Եվ այդպես մենք պիտի աստու ձայնը լինենք։ Տեսեք, ինչքան կարևոր է հատկապես մայրերի աստու ձայնը լինելը։ Ամբողջ աստվածաշունչը կարդում ենք, տեսնում ենք, Իսրայելը այն ժամանակ, որ չար թագավորներ ուներ, ինչպես էր, երբ որ իրանց մայրերը չար էին։ Եթե մայրը աստվածավախ էր, թագավորն էլ բարի ու լավն էր լինում։ Եթե մայրը չար էր, աստվածն էլ թագավորն էր չար էր լինում։ Այդտենց ուղղակի կապ ունի մոր մտածելակերպը, մոր հավատքը երեխաների վրա, որտեղ նույնը փոխանցում է երեխաներին։ Մի հատ պատմություն կա, այստեղ ուզեմ համարներ կարդամ, չեմ անում լսել եք, թե չէ, որ ասում է, այն, որ հավքիթը գողանում, հետո ուխտ կգողանա, լսել եք պատմությունը։ Հիմա նրանց համար, որ չեն լսել, ուրեմն երեխան գնում է հավքիթը գողանում, իրա մամեն ոչինչ չի ասում, չի պատժում, վերջնում է ուտում է այդ հավքիթը, հետո հավ է բերում, հետո ուրիշ բան է բերում, մինչև հասնում է ուխտ է գողանում, ուխտ որ գողանում է, ուզում են իրան պատժեն, իրան սպանեն, ասում պետք է դուք խնդրում եմ նախքան, որ ինձ պատժեք, իմ մորս կանչեք, ես ուզում եմ նախքան մահ իմ մորս տեսնեմ։ Մայրը, որ գալիս է, ասում, այ մայր, ուզում եմ ես քո լեզուդ համբուրեմ։ Մայրը, որ լեզուն հանում է դուրս համբուրի, ինքը կծում եւ այդ լեզուն քանդում է, պոկում է։ Ասում են, դու ինչու ես այսպես արել։ Ասում է, որովհետեւ ես լեզուն, եթե առաջի օրը, որ ես մի հատ հավքիթ եմ գողացել, ինձ ասեր մի արա եւ խանգարեր եւ խափաներ, ես հիմա այս օրը չեմ հասնի, որ ուխտ գողանայեմ եւ ինձ ուզենային, որ սպանեին։ Այդ սիրելիներս, իմանանք մեր լեզուները ոնց ենք օգտագործում մեր ընտանիքներում։ Մեր լեզուն պիտի աստու ձայնն էլի, պիտի աստու ձայնը լի, աստու խոսքը խոսի մեր ընտանիքներում Հիսուսի անունով։ Եվ աստու խոսքը ինչ է ասում, այս շատ կարևոր է, ամբողջ կիրակնորյա կամ այդ դասընթացները այս խոսքի վրա է հիմնված։ Առակած 22 գլուխ 6-րդ համար, ասում է, կրթիր երեխային իր մանկությունից, որ մինչև ծերանալն էլ չի մոռանա։ Մենք պիտի փոքրուց այդ սերմը ցանենք, հավատքը ցանենք մեր երեխաների մեջ, որ շատ կարևոր է, որ մինչև ծերանալն էլ չմոռանա։ Գիտությունն էլ հիմա փաստել է, որ
փոքր երեխաներին չեն կարող ասենք չեն հասկանում, կարող է չեն խոսում անգամ, կարող է թե խաղում են մեր կողքին, բայց ամբողջ մեր խոսակցությունը լսում են։ Այն ինչ որ կատարվում է տունը հասկանում են սիրելիներս եւ ասում են երեխան մինչեւ 6-7 տարեկան շատ բաներ կարող է սովորի, շատ լեզուներ կարող է սովորի։ Ուրեմն եթե լեզուներ կարող է սովորի, աստու խոսն էլ է կարող սովորի, հավատքն էլ ենք մենք կարող փոխանցենք եւ պիտի այդ առիթը մենք օգտվենք։ Ուրիշտեղ առակած 20 գլուխ 4-րդ համարը ասում է ձմեռվա պատճառով ծույլը չի հերքիլ, հունցքին կմուրա եւ չի ունենալ։ Մենք քանի որ ժամանակն է եւ երեխան մեր տան մեջ է, մեր ձեռքի, մեր տրամադրության տակ է, պետք է վարենք այդ հողը, պետք է փափկացնենք, պետք է աստու խոսքը ցանենք, որ երբ որ երեխան մեծանում է, աստու մարդ դառնա։ Մենք չենք կարող ասենք փոքրը լավ, հələ մեծանա, չէ, այդ փոքրուց պիտի իր սիրտը փափկացնենք, պատրաստենք, աստու խոսքը ցանենք, սերմը ցանենք, որ երբ որ մեծանում է, պտուղտ է։ Մենք չենք կարող, որ զարմանում են, ասում են, «Էս երեխան ինչու աստվածավաղ չի կամ աստվածապահ չի»։ Պիտի տեսնենք, որ ինչ ենք ցանել այդ երեխի հողի մեջ, ինչ ենք իրան դաստիարակել, ինչ որ մենք ցանենք, հենց այն էլ կհնցենք։ Էս մեդ կանոնը, որ քանի եղել է եւ քանի կանք եւ քանի լինելու է, էս կանոնը լինելու է։ Ինչ որ ցանենք, հնձելու ենք սիրելիներս։ Եվ ամեն մարդ իր լեզվի պտուղը աստու խոսն ասում է ուտելու է։ Մենք մեր երեխաներին ժամանակին սովորացնենք, որ ինչու, որովհետև մենք շատ տեսնում ենք մարդիկ հենվում են սնվելու վրա կամ մտքի վրա, չէ՞, կրթության վրա, եւ հոգուն չեն ուշադրություն դարձնում։ Միշտ այդ հոգին է, որ ապրեսնում է սիրելիներս։ Մարմինը հող է դառնալու, բայց հոգին հավիտյան ապրելու է։ Մենք պիտի մեր երեխաներին զինենք մի խոսքով։ Հիսուսը, որ գնաց անապատ, ասավ գրված է աստու խոսքով։ Մենք մեր երեխաներին անզեն ուզում ենք անապատ ուղարկենք, ճիշտ կանենք։ Մենք պիտի աստու խոսքը ու հավատքով մեր երեխաներին զինենք, որ երբ որ մեծանում են, երբ որ արդեն մեզ հետ չեն ապրում կամ միգուցե աստված մի առ ասե մենք չկանք, մեր երեխաները ուժեղ լինեն։ Իրանք մեր անապատն ենք անցնում, բայց մեր երեխաներն էլ պետք է իրանց կյանքի անապատը անցնեն։ Եվ այդ ժամանակ կարիք ունեն հավատքի եւ աստու խոսքի։ Դրա համար էլ շատ կարևոր է, որ քանի որ երեխան տան մեջ է, մեր մոտ է, մենք իրան սովորացնենք։ Եթե մեր երեխաները մեծացել են, թոռներն են, նույնպես թոռներին աստու խոսն ասում է, «Քո ձեր երեխաներին սովորացրեք»։ Սովորացրեք ձեր թոռներին, ձեր ումին որ ձեր տրամադրության տակ է, որպեսզի ինչ որ ցանեք, հետո էլ հենց նույն բանը կհնձեք։ Եվ ես տեսնում ենք մեր անցնեմ մեր երկրի վիճակը, տեսնում ենք, որ ինչքան խափեություն, սուպ, չարություն կա։ Տեսնես, քանի սերուն չեն արել այդ գործը սիրելիներս, իսկապես այդ պակասին եւ այդ թերությունը հիմա իր արդյունքը ցույց է տալիս։ Երբ որ չեն ցանե, երբ որ բաց են թողել հողը, անմշակա, տեսնում ենք, որ Սատանան գալիս է եւ իրանով անում, եւ ամեն չարություն, ամեն չարիք այդ հողի ծլում է, եւ մենք տեսնում ենք, մենք ճաշակում ենք այն ինչ որ բաց թողումներ անցյալ սերունների սիրելիներս։ Մենք պետք է ամեն բան, գոնե մենք որ հավատքի մեջ ենք, ամեն բան մեզանով է սկսում, մեր տնից է սկսում, մեր երեխաներից է սկսում։ Եթե մենք մեզ աստու խոսքով դաստիարակենք, մեր ընտանիքը դաստիարակենք, քիչ-քիչ այդ մեր հասարակությունը աստունը կդառնա, ամեն ինչ մեզանից է սկսում։ Մենք չենք կարող ուրիշից ուզենանք այդ բանը, մենք պիտի սկսենք եւ տարածվի այդ բանը։ Մենք նկատի ունեմ աստու եկեղեցին, աստու ժողովուրդը սիրելիներս։ Տեսնում ենք, որ Հիսուսը ինքը մեր հոգիերը սկսեց, չէ՞, եկավ 12 հատ աշակերտները, հետո 72 հատ, հետո 120 հատ, հետո Պենտեկոստեի օրը 3000 հոգի, չէ՞, ու հետո հիմա տեսնում ենք աշխարհում միլիարդավոր քրիստոնյաներ կա։ Հիմա նորից
նորից մենք գալիս ենք այն կետին, որ պիտի ամեն բան նոր անենք մեր երկրի մեջ, մեր ժողովրդի մեջ։ Մենք կարիք ունենք, որ նորից ոտի կանգնենք, եւ ոտի կանգնելը Աստծով է Տեր։ Եթե ոչ, մենք ոչ մի ձեւի ուրիշ ճանապարհ չունենք, ոչ մի ուրիշ անուն մեզի չի տրվել, բաց Իսուսը։ Նրան խնդրենք մեզի օգնի, մենք ոտի կանգնենք, մեր ընտանիքը, մեր հասարակությունն էլ իր մեջ ոտի կանգնի Իսուսի անունով։ Պետք է տեսնենք, որ այս փոփոխությունը մեզանից է սկսում։ Մենք երեխա ենք սնում, ծնում, սնում ենք, կրթում ենք հոգով, մտքով, մարմնով, եւ հետո ամուսնանում ենք։ Ամուսնանում ենք, այդ փոփոխությունը առաջ է գալիս։ Ինչպես որ Հիսուսը այդ պահին արդեն երթում էր իր եկեղեցու, իր հարսի հետևից ու կառուցելու եկեղեցին, այդտեղ ինչ որ բան փոխվել էր Հիսուսի եւ Մարիամի միջև, մեր կյանքում էր սիրելիներս, մեր երեխաները, մեր ժառանգն են, ճիշտ է, մենք սնում ենք, մենք ծնում ենք, մենք մեծացնում ենք, բայց որեւ որ ամուսնանում են, արդեն իրանք ջոգ ընտանիք են դառնում, ջոգ միավոր են դառնում, եւ ինչպես որ Մարիամը ընդունեց այդ փոփոխությունը, մենք էլ պիտի այդ ընդունենք։ Շատ խնդիրներ, որ ընտանիքներում ծագում է, ինչու է ծագում, որովհետև այդ փոփոխությունը չեն կարողանում մարսեն, չեն կարողանում հասկանան, չեն կարողանում ընդունեն, որ արդեն ճիշտ է, այդ աղջիկը կամ տղան իրենց զավակն է, բայց արդեն իրանք նոր ընտանիք են, նոր միավոր են ստեղծել, եւ իրանց հետ հարաբերությունը փոխվում է, տարբերվում է, եւ պիտի հարգեն այդ փոփոխությունը, եւ ինչպես Մարիամը ամենը աղոթում էր եւ ամենտեղ Հիսուսի հետ էր, մենք էլ մեր երեխաներին մինչեւ այդ արդեն ինչ որ պետքն էր պիտի սովորած լինենք, եւ միայն աղոթքով եւ իրանց սափորտ, իրանց մեջքին կանգնելով Աստու խոսքով իրանց կողքից կայլենք, սիրելիներս, որ իրանք իրանց կյանքում իրանց տեղը գտնեն, իրանց առաքելությունը գտնեն։ Մեր երեխաները պիտի իրանք իրանց անապատ անցնեն, պիտի իրանք իրանց կյանքը կառուցեն, մենք միայն աղոթքով պիտի իրանց կողքին լինենք։ Կապ չունի մեզ հետ են ապրում կամ ջոգ են ապրում, այդ ճանաչելը, այդ նոր ընտանիքը շատ նշանակություն ունի, սիրելիներս։ Աստու խոսքը ինչ է ասում, ծննդոց երկրորդ գլուխ 20-24 համար, բայց Աթամին իր նման, իր օգնական չգտնվեցավ, եւ Եհովա Աստվածը մի խոր քուն բերավ Աթամի վրա, եւ նա քնեց, եւ նրա կողի ոսկորներից մեկն առավ, եւ նրա տեղը միս լցրեց, եւ Եհովա Աստվածն այն կողի ոսկորն, որ Աթամից վեր էր առել, մի կին շինեց, եւ նրան բերավ Աթամի մոտ։ Եվ Աթամն ասեց. Սա հիմա ոսկոր է իմ ոսկորիցը, և մարմին է իմ մարմնիցը, սրան կկոչեն կին, որովհետև սա մարդիցն առնվեցավ, սրա համար մարդը կթողե իր հայրը և իր մայրը, և գահարի իր կնոջը, և մեկ մարմին կդառնան։ Սա աստվածային դրվածք է, որ երեխաները ամուսնանում են, ջոգ բաժանվում են ծնողներից, եւ այս փոփոխությունը պիտի մենք հաշվի առնենք։ Մարկոսի 10-ում այսպես է ասում. «Բայց ստեղծագործության սկիզբը Աստված նրանց արու եւ էգ արավ եւ ասեց. «Սրա համար մարդը իր հորը եւ մորը կթողե եւ իր կնոջը կհարի եւ երկուսը մեկ մարմին կլինեն, այնպես որ այլևս երկու չեն, բայց մեկ մարմին»։ Այստեղ այս փոփոխությունը մենք պիտի ընդունենք, որ թեկուզ մեր երեխան է, բայց հիմա արդեն ինքը նույնը չի, ինչ որ նախքան ամուսնանալը։ Երբ որ մենք նայում ենք մեր հարսին կամ փեսային, պիտի երկուսին մեկ տեսնենք, սիրելիներս։ Այսինքն, եթե մեկին սիրում ենք, մյուսին էլ պիտի սիրենք, եւ իրանք նույնն են մեր համար, նույն մի հատ նոր միավոր է, նոր ծիլ է, որ մենք պիտի պաշտպանենք։ Այստեղ Մարիամը շատ սիրուն մոտեցում ուներ, այսինքն թեկուզ ինքը ծնել էր, ինքը այդ աստվածությունը, այդ մեսիաում լինելը Հիսուսինը գիտեր, բայց այդ պահին ճիշտ արձագանք տվեց, այսինքն հարգեց այդ, ու երբ որ իմ վստահացավ, որ Աստված հավանել է իր գործը, իր դաստիարակությունը, իմացավ, որ արդեն Աստու որդի է, ոչ թե միայն մարդու որդի, մենք էլ պիտի հարգենք այն, ինչ որ
աստված արգումը, աստված ճիշտ է մեր որդիները, մեր ժառանգներն են, բայց աստու ժառանգներն են։ Հիսուսը աշխարհ եկավ, որ մարդիրան հավատալով փրկվի, եւ մենք աստու ժառանգն ենք դառնում։ Մենք պիտի այդ ընդունենք սիրելիներս, որ մեր երեխաները միայն մեր չեն, աստուն են։ Եւ այդ ժամանակ, երբ որ կարողանանք այս իրականությունը ընդունենք, կարող ենք սրտանց իրանց կողքին լինենք, իրանց աղոթենք, եւ չուզենանք ամեն բան հենց նույն ձեւ, ինչ որ անցյալում կար, շարունակվի։ Տենց բան սխալ է, սիրելիներս, եւ այդ պատճառը դառնում, որ շատ վեճեր, շատ անհամաձայնություններ, անհանգստություն ուներ այդ ընտանիքների մեջ առաջ կա, ակն ու աղբյուրը հենց էս փոփոխությունը, սիրելիներս։ Այստեղ Հիսուսը թեկուզ այդ փոփոխությունը տեղի էր ունեցել, իր մոր խնդրանքը կատարել, չէ՞։ Չի նշանակում, որ եթե մեր երեխաները նոր կյանք են մտնում, էլ մեզ հնազան չեն կամ մեզ չեն սիրում։ Նույնպես Հիսուսն էլ թեկուզ իր մոր արդեն հարաբերությունները մոր հետ փոխվել էին, բայց իր մոր ցանկությունը կատարեց եւ գինին, ջուրը գինի դարձրեց։ Այսինքն նույն ձևի էլի Հիսուսը մոր խնամքն էր տանում, անգամ խաչի վրա այդ նեղության, այդ չարչարանքի պահին իր մորը չմոռացավ, ասավ Հովանուին, ասաց Հովանես քո մայրը, եւ տիրամորն ասավ ահա քո տղան։ Այսինքն այդ փոփոխությունը, այդ ջոգությունը չի նշանակում, որ մեր երեխաները մեզ չեն սիրում կամ մեզ չեն հիշում կամ հոգ չեն տանում մեր մասին, սիրելիներս։ Պիտի այդ հասկանանք, եւ մենք էլ տիրամոր նման մեր երեխաների կողքին լինենք։ Այստեղ մենք ինչպես Մարիամը, այդ ամեն աստվածային առաքելությունը, որ Հիսուսի մեջ կար, հասկացավ եւ դրսեւորեց, մենք էլ այն ժամանակ, որ մեր երեխաները մեր մոտ են, իրանց հետ շփվում ենք, իրանց հետ խոսում ենք, աղոթում ենք, պիտի Աստուծ խնդրենք, որ այն շնորհքները, որ Աստված մեր որդիներին տվել է, մենք ճանաչենք։ Շատ կարևոր է աստվածային շնորհները, որ ի վերուս տրված է մեր երեխաներին, ի հայտ գան։ Շատ կարևոր է Աստված ամենին բարիք ա տվե, շնոր ա տվե, օրհնություն ա տվե, եւ մենք ենք, որ պիտի ճանաչենք մեր երեխաներին, եւ այն ինչ որ ի վերուս Աստված իրանց մեջ դրել ա։ Տեսեք, ինչքան մարդիկ շնորհներ ունեն, բայց թաքնված մնացեր ա։ Բայց երբ որ մենք հանձնում ենք Աստուն, երբ որ մեր երեխան, մեր կյանքը Աստուննա, Աստված ամենը թաքցրածները, այդ գանձերը, որ մեր մեջ է, գիտի, որ դեպի բարին են օգտագործելու, եւ դրա այդ ժամանակ բացահայտում է այդ շնորհները։ Բայց եթե մենք Աստու ճամփի մեջ չլինենք, չարության եւ աշխարհի մեջ լինենք, այդ գանձերը, որ մեր մեջ եւ մեր երեխաների մեջ կա, թաքնված մնում է, մենք չենք կարողանում բացահայտենք, որովհետեւ որ Աստված չի կամենում, եւ մի գուցե մենք չար ճանապարհների մեջ օգտագործենք, բայց պիտի աղոթենք, որ ինչպես Մարիամը բացահայտվել էր իր համար Աստու փրկությունը, մեր երեխաների համար էլ ինչ որ Աստված շնոր ա տվե, բացահայտվի, աղոթենք եւ Աստու համար փառք բերի, Աստու փառքը հայտնվի։ Այս շատ կարևոր է, սիրելիներս։ Ասում է Հիսուսը աճում էր իմաստությունով, շնորհքով եւ հասակով։ Մենք էլ մեր երեխաները պիտի Աստու մեջ տենց ոչ միայն հասակները, այլ իմաստությունով ու շնորհքով մեծանան, որ իրենց կյանքով Աստու համար փառք բերեն Հիսուսի անունով։ Ամեն։